Դերասանուհի Եվա Զոհրաբյանը վերջին շրջանում բավականին ակտիվ է ինստագրամյան հարթակում։ Օրերս Եվան նշել է, որ որոշել է ավելի ակտիվ լինել ու բլոգ վարել, ցույց տալով իր առօրյան ու ժամանցը։ Հիշեցնենք, որ Եվան ամուսնացել է 2021 թվականի նոյեմբերին։ Երեկ Եվան իր հետևորդներին ցույց է տվել, թե ինչպես է դիմահարդարվում, նշելով, որ դա լավագույնն է անում իր մտերիմ ընկերուհին դերասանուհի Մարիամ Ալեքսանյանը։ Եվայի խոսքով Մարիամը նկարահանման հրապարակում դիմահարդարվում է պրոֆեսիոնալի նման։ Ի պատասխան Մարիամը կիսվել Եվայի հրապարակած տեսանյութով։ Բացի լավ դիմահարդարումից, նաև լավ գող եմ գրել է Մարիամը, նկատի ունենալով այն, որ ինքը կրում է նույն մազակալը, ինչ Եվան։